Բարի երեկո, կրթությունը, գիտությունը, զարգացումը արժևորվում, գնահատվում են բոլոր հասարակություններում, բոլոր ժամանակներում եւ սա բխում է ոչ միայն կրթություն ստանալու պրագմատիկ նշանակությունից, այլ եւ մարդուն ներհատուկ բնորոշ ճանաչողական պահանջմունքներից։ Այս երկու գործոնները հիմք են տալիս խոսելու կրթության մասին որպես արժեք հանրային գիտակցության եւ ընկալման մեջ, ինչքան էլ ժամանակի բարքերը այլ օրենքներ են թելադրում։ Սա երկրորդը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Հայաստանի կրթության եւ գիտության նախարար Լևոն Մկրտչյանի հետ։ Բարի երեկո, բարի Մկրտչյան։ Ձեր նշանակվելուց հերթական անգամ կրթության գիտության նախարար նշանակելուց հետո սա մեր առաջին հանդիպումն է, նախ սկսեմ շնորհավորանքով, շնորհավորում եմ։ Ես եմ շնորհակալ։ Առաջին անգամ դուք կրթության նախարար նշանակվեցիք 1998 թվականին։ Առաջին անգամ երբ ես նշանակվեցի կրթության նախարար, այն ժամանակ դեռ կրթության մասին օրենք չունեինք եւ ես ասացի, որ մեր երկիրը զարգացման այլ շանս չունի, քան կրթությունը։ Սա ձեր խոսքերն են վերջերս ասած։ Հիմա եթե 98 թվականից արդեն 18 տարի անցել, մեր երկրի զարգացվածության աստիճանը ինչ է ասում մեր կրթական համակարգի, մեր կրթության որակի մասին։ Եթե 98 թվականի հետ կտրվածքով նայենք, իսկապես բավականին լուրջ ճանապարհ ենք անցել եւ ես հիշում եմ, որ այդ ժամանակ ոչ միայն կրթության օրենք չունենք, դասագիրքը ձևավորված չէր, ազգային դասագրքային ֆոնդը, ընդհանրապես դպրոցները դասագրքով ապահովելու խնդիր ունեին, ուսուցչի աշխատավարձը դրույքը մոտ $30-ի այդպես համապատասխան գումարի սահմաններում էր, ընդհանուր կառավարման համակարգը կիսականդ վիճակում էր, երկիրը խորհրդային համակարգից փորձում էր անցնել ինչ-որ այլ համակարգի և դպրոցի գիտության, հատկապես կրթության ոլորտները, բարձրագույն համակարգը ընդհանրապես քայքայված վիճակում էր, և այսօր մենք ունենք բավականին լուրջ կրթական համակարգ։ Իհարկե միշտ դժգոհությունը առկա է և դա շատ լավ է, եթե ժողովուրդը չի դժգոհում կրթական համակարգից, ուրեմն նաև զարգացումը չի ապահովում։ Բայց այսօր մենք ունենք մի կրթական համակարգ, որը աշխարհի համար ճանաչելի է, մեր կրթական ավարտական վկայականները ճանաչելի են, ընկալվում են, մենք միջազգային կրթական համակարգերի մեջ ենք, որը փոքր ժողովուրդների համար շատ մեծ հնարավորություններ է ստեղծում։ Գիտեք, մեծ ժողովրդից փոքր տարածքները տարբերվում են նրանով, որ նրանք իրենց կրթական վկայականները, գիտական արդյունքները պարտավոր են ամրագրել միջազգային կրթական կամ գիտական տարածքների մեջ։ Առաջ մենք խորթային տարածքում էինք աշխատում, և այսօր մենք կարող ենք ասել, որ ունենք այն նույն համակարգը, ինչ ունեն առաջավոր եվրոպական կամ ռուսական կամ ամերիկյան կրթական համակարգերը։ Սա լուրջ առաջընթաց է, և մենք ունենք համապատասխանություն։ Մյուս մեծ հիմնախնդիրը այժմ այդ համապատասխանության մեջ մեր որակի ձևավորումն է։ Ինչն է խանգարում ես ավելի որակյալ դարձնել։ Սովետական միության մասին խոսեցիք, այն ժամանակ երեխան գնում էր դպրոց 10 տարի և բուհ 5 տարի, հիմա դպրոց է գնում 12 տարի և բուհ 6 տարի։ Այսինքն մենք ավելի շատ ժամանակ ենք տրամադրում կրթությանը, սա օգնում է ավելի արդյունավետ process կազմակերպել, ավելի որակյալ կրթություն ունենալ։ Հիմա մի քիչ մենք որ դժգոհություններ ունենք կրթական համակարգի այս կամ այն տեղի, ժողովուրդը դա հակված է, ասենք, նույնացնելու 12-ամյա կամ 10-ամյա համակարգի հետ։ Իրականության մեջ այդտեղ չի խնդիրը, 10-ամյա համակարգ ունենք, որտեղ սովետական միությունում ընդունված էր 10-ամյան։ Մեր մի քիչ ավելի մեծ տարիքով ինձանից ձեզանից մարդիկ հիշեն, որ մինչ այդ 8-ամյա էր, հետո 7-ամյա էր, հետո 10-ամյա, այսինքն թվերի մեջ չի խնդիրը, խնդիրը կանում է հետևյալում, այդ համակարգը ինչքանով ընկալել է մեծ տարածքի համար։ Այսօր աշխարհը 12-ամյա կրթական համակարգի մեջ է, և նաև Ռուսաստանն այդ թվում, այսինքն մենք նոստալգիա պահելով, հիշելով 10-ամյան, ավելի շատ ուզում ենք, որպեսզի այդ 10-ամյայի որակը մենք այսօր տեսնենք։ Իսկ այստեղ գնացել է օբյեկտիվ գործընթաց, որովհետև եթե դու որ համապատասխանություն ես, կնձևն ես կառուցում, այս տարիների ընթացքում մենք կառուցում էինք կրթական ձևը, այսպես ասած կարկասն էինք ստեղծում, որը պիտի չափելի և կշռելի լինի դրսի համար, դա կառուցեցինք, այդ ընթացքում բնականաբար որակի մեջ ունեցանք որոշակի հետընթաց, և այսօր մենք պարտավոր ենք կրթությունը ապահովել համապատասխան որակով, բայց այստեղ շատ կարևոր է, որ մենք մի շեշտադրում կատարենք, որ ես ամեն տեղ ասում եմ, դա կրթական ազգային որակի հասկացությունն է, չկա միջազգային կրթություն,
չկա, այսպես կան միջազգային կրթական չափորոշիչներ, կա միջազգային կրթական համապատասխանելիություն, ոնց որ քաղաքակրթությունը, բայց կա անգլիական կրթություն, կա ֆրանսիական կրթություն, գերմանական կրթություն, ռուսական կրթություն, մենք պարտավոր ենք արժի, որ մեր ժողովուրդը ունենա հայկական կրթություն, այսինքն հայ տեսակի կրթություն պիտի լինի, եւ երբ որ մենք խոսում ենք որակից, մենք պիտի հասկանանք, որ մենք ոչ մի իրավունք չունենք կապկելու որևէ մի այլ մոդել, որովհետև երբ դու կապկում ես կամ մեխանիկորեն փորձում ես մեկ այլ մոդել կիրառել քո մոտ, դու ընդամենը քո տարածքում ստեղծում ես մեկ այլ ժողովրդի տեսակի կրթությունը։ Մենք պարտավոր ենք այս առաջավորը վերցնել, բայց ունենալ հայ տեսակի կրթությունը, եւ հայ տեսակի կրթությունը, որովհետև կրթության մեջ գիտելիքը ընդամենը մի մասն է, կրթությունը տալիս է պատասխանատվություն, որոշում ընդունելու, որոշումների ենթարկվելու հատկություն, գիտելիքը ինֆորմացիան դասակարգելու ունակություններ, այս ամեն ինչը կրթություն է, սկսած մանկապարտեզից մինչև արդեն մասնագիտական համակարգ։ Պարոն Մկրտչյան, ընդհանուր դատողություններից կանք արդեն ավելի կոնկրետ խնդիրներին, ես կարծում եմ այսօր մենք կհասցնենք խոսել միայն հանրակրթության մասին, եթե իհարկե ժամանակը հերիքի նաև բուհական կրթության, բայց առայժմ հանրակրթության դժգոհությունները այս համակարգից 12-ամյա եւ ավագ դպրոց շարունակաբար եղել են, միգուցե ոչ այնքան բարձր, բայց եղել են ուսուցիչների, աշակերտների, ծնողների հատկապես խոսակցություններին, ես ծանոթ եմ։ Հիմա ինչքան հասկացա, այս մասին բարձրաձայնում են նաեւ նախարարի մակարդակով, ինչ խնդիր ունենք այս օղակում, հատկապես ավագ դպրոցի, ինչ էինք ուզում ստանալ, ինչ ունենք եւ ինչ պիտի անենք։ Ի վերջո դուք նշեցիք, որ մենք կարկասը սարքեցինք, ձևը, եւ հիմա բովանդակությանը անդրադառնանք։ Տեսեք, կրթությունը ինքը շղթա է, այսինքն այդ շղթան սկսում է մանկապարտեզից, երեխան մտնում է մանկապարտեզ, այնուհետեւ գնում է հիմնական 9-ամյա կրթությունը, այնուհետեւ ավագ դպրոց կամ վերջի 3 տարին դպրոցը միջնակարգ կրթության մեջ, հետո մասնագիտական կրթություն, այսինքն կամ դեպի բարձրագույն կրթություն կամ միջին մասնագիտական։ Այդ շղթայի որևէ օղակ չաշխատելու դեպքում կամ վատ աշխատելու դեպքում շղթան սկսում է խախտվել։ Եվ ինչքան տարիքը փոքր է երեխայի, այնքան դաստիարակության բլոկը մեծ է, գիտելիքը փոքր է, ինքը ունակություններ է ստանում։ Հետո երբ տարիքը մեծանում է, արդեն դառնում է 10 տարեկան, 12 տարեկան, 14 տարեկան, իր մոտ գիտելիքի աստիճանը սկսում է մեծանալ, դաստիարակությունը արդեն աստիճանաբար փոքրում է, փոքրանում է։ Հիմա ամեն տարիքային խումբ կամ ամեն օղակ ունի իր նպատակը, իր առաքելությունը։ Իսկ եթե մենք մանկապարտեզում երեխային սովորեցնում ենք միջավայրում ապրել, համակեցություն ենք սովորեցնում, սովորեցնում ենք ինչ-որ տարական, ինչ-որ դաստիարակության գիտելիքի, կրտսեր դպրոցում կամ միջին դպրոցում արդեն գալիս է աստիճանաբար դաստիարակության հետ գիտելիքի ծավալները, ինքը սկսում է ճյուղավորել գիտելիքը, ավագ դպրոցը պիտի ուրիշ բան տա, աշխարհում այդպես է, ավագ դպրոցը պիտի որոշի արդեն երեխային սովորողից փոխանցի դեպի քաղաքացի, ինքը արդեն սովորողից պիտի ունենա մասնագիտական կողմնորոշում, այսինքն ավագ դպրոցի 3 տարին պետք է աստիճանաբար լինի ժամանակ, երբ որ ուսանողը, սովորող աշակերտը սկսում է մասնագիտական կողմնորոշում ստանալ։ Դրա համար ավագ դպրոցում մենք նախատեսում ենք հոսքային դասարաններ, եւ հոսքային դասարանների մեջ արդեն երեխան նախնական մասնագիտական պատրաստվածություն է ստանում 3 ուղղություններով։ Չի ուզում բարձրագույնում սովորի, ընտրում է իր նախընտած արհեստագործական ուղին։ Ուզում է արդեն այնտեղ բնագիտություն կամ հումանիտար բլոկն է ընտրում։ Եթե այս ծրագրերը մենք իրականացնենք, ինքը այստեղ արդեն սկսում է ոչ միայն աշակերտ լինել, այլ սովորում է որոշում ընդունել, սովորում է պատասխանատու լինել, սովորում է ուրիշին կառավարել։ Հիմա ծրագրերը, որոնք այսօր մենք ասում ենք պիտի փոխվեն ավագ դպրոցի, այս նպատակին պիտի ծառայեն, այսինքն ավագ դպրոցը պիտի ունենա առաքելություն, ինքը պիտի ունենա իր զարգացման ծրագիրը, որի մեջ ինքը ասի, թե ինչ տեսակ է ուզում եւ ինչ է ուզում ստեղծել։ Այս պայմաններում տեսեք, մենք ինչ ենք արել, մենք մեծ մասամբ այդ մեխանիկական շարունակությունը 9-ամյայի պահել ենք, եւ այստեղ գալիս է հարց, որ ասենք ես տալիս եմ մեր այսօր հանդիպումներ մեր դպրոցի տնօրենների մի զգալի մեծ մասը, ես ասում եմ, ո՞նց կարող է նույն ընտանիքը, նույն ծնողը 9 տարի երեխային ուղարկում ա դպրոց, եւ եթե չգնա դպրոց, երեխային կպատժի, որ ինչու՞ չես գնում, վերջի 3 տարին չի ուզում ուղարկի դպրոց,
Ինչու՞ չի ուղարկում, ինչ որ բան մենք ճիշտ չենք անում ավագ դպրոցի մեջ։ Այստեղից է գալիս նաև ավստահությունը։ Կամ քրթության արդյունավետությունը չի տեսնում դրա նպատակը։ Այսինքն արդյունավետություն է, ուրեմն մենք ես մտածում եմ, որ պետք է ավագ դպրոցը խիստ բեռնաթափվի։ Իսկան արդեն պիտի հնարավորություն ստեղծես, որ աշակերտը ինքը ունենա արդեն իր մասնագիտական կողմնորոշումը։ Մաթեմատիկա, հայոց լեզու, այս ընդհանուր առարկաները պահելու հետ միասին, ինչ կարիք կա որ ավագ դպրոցը ավարտող երեխան 6 քննություն տա ավարտական։ Եթե բու չի գնալու։ Եթե ինքը նույնիսկ բու գնալու պարագայում 6 ավարտական քննություն է տալիս։ Եթե ինքը պիտի գնա դբու համարսարան, եւ ինքը պատրաստվում է իր հիմնական մասնագիտական 3 առարկային, ուրեմն պիտի ավագ դպրոցը նպաստի, որ ինքը այդ առարկաների գծով մասնագիտանա։ Վերջի 6 ամիսը կարող ես ընդհանրապես ազատ թողնես երեխային, որ ինքը կարողանա կենտրոնանա իր հաջորդ փուլի վրա։ Իսկ մենք ինչ ենք անում նույն ավագ դպրոցում, նույն ծառայաբեռնվածությամբ առարկայախումբը պահանջում ենք երեխայից։ Բայց երեխաները չեն էլ գնում, քանի որ երեխան արդեն ռեպետիտորի մոտ սովորում է իր մասնագիտականը, ինքը ստիպված փորձում է խուսափել մյուս առարկաներից։ Այսինքն այստեղ է, որ մենք պետք է կարողանանք ճիշտ իրականացնել բովանդակությունը եւ կոնտենտը ճիշտ մատուցել, որ ինքը շահագրգռված լինի, մնա ավագ դպրոցում։ Եվ ինչ է տարկել բանկ ավագ դպրոցում, ավագ դպրոցները ավելի կայացած են հաճախ մարզերում, քան քաղաքում։ Ինչու՞, որովհետև մարզերում այլ ընտրանքը քիչ է, եւ երեխան կենտրոնանում է ավագ դպրոցի վրա, այնտեղ ամենում ոչ 3-ը, 4-ը սովորում է։ Ուրեմն մենք պետք է կարողանանք մեր ավագ դպրոցը, ավագ դպրոցի օգտակարությունը ծնողի ընտանիքի համար ընդունելի դարձնել, որովհետև ի՞նչ է կրթությունը։ Կրթությունը երանգյունի է։ Մի կողմում ծնողն է, մյուս կողմում աշակերտն է, երրորդ կողմում ուսուցիչն է։ Այս երանգյունին ոչ թե հակադրության մեջ է, այս սրանք բոլորը նույն խնդիրն են ի վերջո հետամուտ լինում։ Ոչ մի ծնող չի ուզենա, որ երեխան վատը լինի։ Այսինքն եթե ծնողը մոտ մտահոգություն առաջացնում այն հանգամանքը, որ երեխան իզուր ժամանակ է անցկացնում, նա փորձում է դա լրացնել ռեպետիտորի կամ մեկալի օգնությամբ։ Այսինքն մենք ոչ թե ավագ դպրոցից հրաժարվելու, այլ բովանդակությունը փոխելու։ Աշխարհը չունի հրաժարվելու սկզբունք, այսինքն հրաժարվել նշանակում է մենք մեր համակարգ Հայաստանը դատապարտում ենք մի վիճակի, երբ մեր վկայականները աշխարհում այս տարածքից դուրս գալու մեկը չի ճանաչի։ Բայց մենք կարիք ունենք, տեսեք, մենք կարիք ունենք, մեր խնդիրը դպրոցների շատ է, դրա մասին պիտի խոսենք եւ օբյեկտիվել կա։ Այսինքն Հայաստանում շատ քիչ դպրոցներ ունենք, որոնք 300, 400 եւ 500 աշակերտից ավելի ունեն։ Ավակներ, եթե ընդհանրապես դպրոցական համակարգում մեր 1430-ի կարգի դպրոց ունենք Երևան քաղաքում, որտեղ բնակության կեսն է, մոտ 200-ն են։ 200-200 չեմ թվը կարող եմ քիչ։ Այսինքն մեր դպրոցների մեծ մասը գյուղերում եւ այլնում փոքր աշակերտական թվականակ ունեն, եւ գյուղերում ավակ դպրոցներ էլ քիչ։ Չէ, ավակ դպրոցից բացի սովորական դպրոցներն էլ կամ միշտ դրա համար մենք անցնենք մի տարբերակի, որ ավակ դպրոցները փոխարեն ստեղծեցինք նաեւ մի դպրոցի տիպ, որ 12 ամի է։ Իսկ միջնակարգ դպրոց, որտեղ 3 տարին միջնակարգ դպրոցի համատեքստում էր, բայց մենք պարտավոր ենք այդ միջնակարգ դպրոցի 3 տարիներ անենք տրամաբանությունը նույնը, ինչ որ ավագ դպրոցների տրամաբանությունը, իսկ մենք պիտի կարողանանք այնպես անենք, որ վերջի 3 տարին երեխան, որը պիտի կարողանա մասնագիտական կողմնորոշում ստանա։ Այս պարագայում, եթե մենք նոր բովանդակություն ենք հաղորդում ավագ դպրոցին, միջին մասնագիտական կրթություն ապահովող հաստատությունների ճակատագիրն ինչ է լինում։ Նույնն է, այսինքն տեսեք, եթե ինքը 12 ամիսից հետո կամ արդեն 9-րդ դասարանից հետո ինքը կարող է ստագործական ճյուղը, եթե պիտի գնա այդ ուղությամբ, չի ուզում սովորի բարձրագույնում, ինքը արդեն արհեստագործական ճյուղը կվերցնի։ Բայց եթե այդ հենց դա է, ձեր ասածը շատ կարևոր է, եթե ինքը 11-րդ դասարանում արդեն հասկացավ, որ ինքը պիտի գնա միջին մասնագիտական, ինքը պիտի կարողանա այնպեսի համակարգ լինի, որ ինքը իր կրեդիտներով եւ այլնով, օրինակ միջին մասնագիտական ընտրելու պարագային այնտեղ շահի 1 տարի, որպեսզի ինքը ավելնորդ տարվա կորուստ չունենա այդ ընթացքում։ Այսինքն այդ բավարար ճկունություն։ Այսինքն այս ճկունը, երբ որ ասում եմ ավագ դպրոցի ամբողջ կոնտենտը, ամբողջ այդ չափորոշիչները մենք պիտի լրացնենք եւ ունենանք, եւ դրա համար հիմա հատուկ ծրագիր ենք իրականացնում, եւ արդեն այդ վարկային մի ծրագիրը դրան է ուղված լինելու, սա լուրջ կօգնի, որովհետեւ ինքը կբերի որոշակի մասնագիտական կրթության նախատարերի տեղադրում հանրակրթության մեջ ավագ դպրոցում։ Երկրորդ ավագ դպրոցների տեխնիկական եւ նյութական պայմաններն են։ Ցավոք սրտի ավագ դպրոցները ընտրվել են հիմնականում Շենքային բավականին վատ վիճակում եղող դպրոցները, հիմա կառավարությունը ունի ծրագիր վերանորոգման,
համաշխարհային բանկի վարկային ծրագիր կա եւ ինքը արդեն մեծ աշխատանք տարվում է այս տարիների ընթացքում, որ ավագ դպրոցը նաեւ տեխնիկապես եւ լաբորատոր պայմաններով ապահովված լինի։ Եթե սա կարողանանք անենք եւ սրա հետ միասին բովանդակությունը տնենք, ես վստահ եմ, որ ծնողները հաճույքով կուղարկեն։ Ոչ մի ծնող չի ուզում իզուր տեղը փող տա ռեպետիտորին, եթե ինքը որակ կտեսնի այս դպրոցում, այսինքն սա ավելի։ Իսկ կառավարման հարցերում ի՞նչ պրոբլեմներ կան։ Ես որ մասնակից չլինով տեսնում եմ, որ դպրոցների մի մասը ենթարկվում է մարզպետարաններին, Երևանում ենթարկվում է քաղաքապետարանին։ Նույն է առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո Վանաձորում էլ ու Գյումրիում էլ կենթարկվի էլի քաղաքապետարանին։ Ավակ դպրոցները նախարարությանը, բայց ի վերջո բոլոր դժգոհությունները գալիս են դեպի նախարարություն։ Աշխարհում տարբեր փորձ կա։ Ընդհանրապես հիմնականում տիրապետում է փորձը, որ դպրոցական կրթական համակարգը ոչ մասնագիտական, ոչ համասարանական, հնարավորինս մոտ լինի տեղական ինքնակառավարման։ Ներողություն, բայց հիմա որտեղ որ մոտ է տեղական ինքնակառավարման, ասենք Երևան եւ մարզեր, նո մարզերում կա հիմա հիմնականում մարզպետարաններ, տարածքային կառավարումը ոչ թե տեղական, բայց առաջիկայում կունենանք Գյումրի, Վանաձորը։ Ես նկատել եմ, որ որևէ քաղաքապետի, որևէ մարզպետի աշխատանքի արդյունավետությունը գնահատելիս երբեք չի շոշափում դպրոցի առաջադիմությունը։ Այո, ես էլ համաձայն եմ, կարելի է դա շատ կարևոր բան է, այո։ Իր ենթակայության տակ է, բայց ինքը պատասխանատվություն էլ չունի բացարձակ։ Եվ երկրորդը կա, որ մենք ժամանակին երկու պիլոտային ծրագիր արեցինք 90-ականների վերջին, երբ փորձեցինք դպրոցների մի մասը, եթե չեմ սխալվում, Արտիկում էր եւ մեկ այլ մարզում, դնենք տեղական ինքնակառավարման ենթակայության ներքո, բայց դրսում դա հաջողվում է, որովհետև այնտեղ համայնքները շատ ուժեղ են եւ հարուստ են։ Այսինքն այսօրվա մեր համայնքները, երբ իրենք ունեն տասնյակ հարյուրավոր պրոբլեմներ նաեւ նյութական ապահովվածության, չեն կարողանա իրենց վրա վերցնել նաեւ դպրոց պահելու ծանրությունը։ Այստեղից, այսինքն, բեռնաթափումը տեղի ունեցել մի մասով դեպի մարզեր եւ քաղաքապետարաններ, բայց կրթության նախարարությունը վերապահված է բովանդակային խնդիրները, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ բովանդակային հիմնախնդիրները մեծապես կապված են կառավարման եւ նյութական ապահովվածության խնդիրներով, այսինքն որակը ի վերջո մեծապես կապված է նաեւ կառավարման համակարգի հետ։ Տեսեք, մոմենտ բավականին բարձրացած է ուսուցչի դրույքը, շուրջ 156,000 դրամի կարգի է գալիս մեկ դրույք ուսուցչի, բայց շատ քիչ ուսուցիչներ կգտնեք, որոնք մի դրույքով աշխատում են։ Ինչու? Որովհետև դժվար է նաև դպրոցի համար ուսուցչին փողոց նետել, դա ճիշտ ճանապարհ չէ այսօրվա պայմաններում, երկիրը խնդիրները շատ ունի եւ փորձում են ուսուցիչներին ինչ որ ձեւով այդ դրույքի սահմաններում բավարարություն տալ։ Արդյունքում իջնում է աշխատավարձը, ուսուցչի շահագրգռությունը աշխատանքի որակի մեջ պակասում է։ Այսպիսի խնդիրներ լուծումը աշխատանական դրույքի բարձրացումն է եւ երկրի համաչափ տնտեսական զարգացումը։ Եթե տնտեսական զարգացումը այնպեսին լինի, որ որակ ուսուցիչը ինչ է, մտավորական որակյալ անձնավորությունը, ինքը կարողանա մեկ այլ տեղ ավելի լավ աշխատանք գտնի, այսինքն աշխատաբար կբեռնաթափվի դպրոցը այն ձևով, որ մի դրույք, մի ուսուցիչ կլինի, բայց այսօրվա պայմաններում այդպիսի հարց չեն կարող եւ կրթությունը իր վրա վերցնում է նաեւ սոցիալական լարվածության մեղմացնելու դերակատարը։ Սոցիալական լարվածությունը ոչ միայն ուսուցիչների, նաեւ աշակերտների, նաեւ աշակերտների շրջանում կա շատ ուրախնդիր։ Տեսեք, օրինակ խնդիր ունենք, մենք իսկապես թվում է, որ շատ լավ վիճակ ունենք, բայց օրինակ դպրոցականներին հատկապես շրջաններում սննդով ապահովելու հարցը, հատկապես տարական դպրոցի մեզ համար շատ կարեւոր հարց է, որովհետև իսկապես շատ հաճախ երեխաները դպրոցում կարող են լիարժեք սնունդ ստանալ, որ շատ կարևոր է այդ տարիքի երեխաների զարգացման համար, հատկապես կան նման ծրագրեր, հա, Բարենի համաշխարհային կազմակերպության հետ կա բյուջեում դպրոցական սնունդ տող կա եւ պիտի փորձենք հասնել նրան, որ աշճանաբար հանրակրթության մեջ դպրոցական սնունդով ապահովելու գոնե առաջի է 4-5 դասարանները դառնա պարտադիր եւ տարածում ստանաս։ Իսկ սննդի որակի հետ կապված սննդի որակը ամենակարևոր հարցերից մեկն է, ես դեռ չեմ հասցրել այս մասով մի քիչ խորանամ, բայց պիտի, եթե կարգեր չկան, պիտի կարգով ամրագրվի որակյալ սննդի անհրաժեշտությունը, որովհետև մենք իմաստը հատկապես տարական դպրոցի սննդի ապահովման նրանն է, որ դու տաս այնպիսի կայուն սնունդ,
որը երեխայի ապագայի համար, երբ նա հասուն մարդ է դառնում, լինի լուրջ բազա, բազա այդ առողջության տեսակետից։ Եթե մենք պիտի այդտեղ անվորակ սնունդ տանք, իմ կարծիքն է, որ ընդհանրապես չարժի մոտ գալ այդ ծրագիրը։ Ես սննդի որակի մասին հիշեցի, որովհետև ինչ որ մի ժամանակ նման խոսակցություններ աղոթ հիշում եմ սննդի որակի հավելումների առկայության հետ կապված, ես որ երևի թե ես չեմ տեղյակում, բայց անպայման պիտի դա լինի կարևորագույն կոմպոնենտներից մեկը, այսինքն մենք պարտավոր ենք կամ երեխային լավ սնունդ տալ, կամ ավելի լավա թողնենք այդ հոգսը ընտանիքի վրա, եթե չենք ապահովելու լավ սնունդով, որովհետև այդտեղ էլ հավասարությունը շատ կարևոր է, չես կարող երեխային նույն դասարանի մեջ մեկը բերի իր լավ ուտելիքը, մյուսը քիչ ավորակ ուտելիք։ Երևի աղքատ երկրի բաններ, հա, խոսես, որ մենք կրթության մասին խոսում ենք, ավելի շատ դարձանք դեպի սոցիալական, եւ ինդիվիդուալական, եւ պրոբլեմները շատ են, եւ կրթությունը ինքը, քանի որ ամեն ընտանիքի մեջ է, եւ դա շատ լավ է, ինքը կապված է բոլոր շերտերով հասարակության բոլոր պրոբլեմների հետ։ Տեսեք, մենք ուսանողությունից եթե խոսենք կամ բարձրագույն կրթությունից, բանակի խնդիրներին ենք անդրադառնալու, խոսենք ուսուցիչների վիճակից, պիտի կանգնենք սոցիալական հարցերի, գործազերկության, այս հիմնախնդիրների հետ, քանի որ կրթությունը իսկապես զարկերակ է, եւ մեր համար նաեւ շատ ենք հիմա բացասական խոսում կրթական համակարգի մասին, բայց այնուհանդերձ այն հանգամանքը, որ մենք մեր կրթությունով այսօր գործող կարողանում ենք հավասարապես մրցակցել աշխարհի ամենառաջավոր կրթություն ունեցող երկրների հետ, սա լուրջ հաջողություն է։ Եթե մենք միջազգային օլիմպիադաներում կարողանում ենք արդյունք արձանագրել, եթե կարողանում ենք Հայաստանում ունենալ ֆիզմա դպրոցների նման ցանց, հիմա ԱԻՊ կենտրոնը ստեղծվեց, քվանտ վարժարանի նման, ունենք մեր կայուն քաղաքային եւ մարզային շատ կայուն լավ հաստատություններ, որտեղ ավարտած երեխաներին ես տեսել եմ ընդունվել են համալսարան Բրյուսելի ինստիտուտ եւ ես տեսել եմ Քեմբրիջը։ Շատ ոչ կրկնուսույցների մոտ են սովորել, շատ ոչ լրացիչ չունեն այդ նյութական վալեր, նորմալ ընտանիքների երեխաներ, որոնք կարողացել են իրենց կրթական որակը ապահովել մեր կրթական հաստատություններով։ Հիմա եթե մենք նաև հասարակության մեջ մի քիչ փոխենք վերաբերմունքը, կրթության նկատմամբ, ուսուցչի նկատմամբ հարգանք ավելացնենք, դա երկկողմանի է, ուսուցիչներ պիտի իրա նկատմամբ հարգանք, ինքը իրեն պիտի հարգի, որ հարգանք ավելացնի։ Այս խնդիրները կարգավոր են, քայլ առ քայլ կգնանք առաջին։ Այսքան հաջողություններով հանդերձ, այդուամենայնիվ մենք արդյոք հակված ենք խոսել բացասականը նաև կրթական համակարգը տարիներ շարունակ եղել այսպես կոռուպցիոն ռիսկերի նաև տեղ։ Հիմա ձեզ համար որպես լավ ծանոթ քաչ հայտնի է, թե որտեղ են հատկապես որովակներում եւ ինչ հանգամանքներում են այդ կոռուպցիոն ռիսկերը։ Կոռուպցիոն ռիսկները նորից գալիս է, ինքը ամենամեծ ռիսկը ասակ աշխատավարձների ոչ բարձր մակարդակն է եւ համալսարաններում եւ այսպես հիմնարար հարցեր կան, բայց կան հարցեր, որոնք մենք կարող ենք այսօր կարգավորել, առանց ես հեռու եմ նրան, որ մեթե մենք ինչ-որ ուժեղ ստուգումներ անենք, չգիտեմ, մեծ անենք, ինչ-որ ռիսկեր կպակասեմ։ Դա հիմնահարցը, հիմնախնդիրը արմատից փորձես լուծես։ Մենք ես նայեցի 80 ժամ է դրված հիմա բացակայությունների համար դպրոցում, որ անհարգելի են համարվում 80 ժամից ավել։ Հա 80 ժամը տարվա կտրվածքով, ասես երեխան կարող է մի երկու անգամ հիվանդանա, աստված չանի, բայց հիվանդանա, արդեն 80 ժամը լրանում է։ Երբ որ մենք սահմանափակումներ են դնում առանց ճիշտ հաշվարկի, ստիպում ենք, որ դա շրջանցեն։ Ուրեմն պիտի բացակաները քիչ գրեն, ուրեմն արդեն եղավ որոշակի ռիսկեր։ Հիմա մենք ցանկացած քայլ անելուց առաջ պետք է հասկանանք, ինչ դա իր հետ ինչ հետևանք պիտի բերի։ Եվ հատկապես հանրակրթության եւ բարձրագույն կրթության մեջ մենք կարող ենք շատ հարցեր լուծել, օրինակ արտոնություններ չտալով, ասենք ժամանակին ես օրինակ պնդում եմ, որ մեդալի արտոնությունը վերացրեցինք, մի մեծ կոռուպցիոն ռիսկ կար, որը վերացավ մեխանիկորեն մի գրիչի արվածով, այսինքն գնում հիմա մեդալ են ստանում այն երեխաները, որոնք իսկապես լավ սովորում են եւ իրենց գիտելիքը գնահատվում է, իրենք արտոնություն չունեն, որ այդտեղ ռիսկ առաջանա։ Հիմա այդպիսի քայլեր կարող ենք անենք եւ ունենք Սորոսի հիմնադրամն է աշխատել մի քանի միջազգային կառույցներ հակակոռուպցիոն ռազմավարություն։ Եթե մենք այդ ռազմավարությունը կարողանանք դարձնենք շոշափելի եւ մի հատ նայենք մեր օրենսդրության մեջ, կարգերի մեջ, որոնք են, որ օրինակ այդպիսի ռիսկեր ունենում են, օրինակ հիմա ուշադիր մի անգամ էլ նայենք տարակարգերը ուսուցիչների ածեստացիա, որը իսկապես
իր մեջ այնպիսի կետեր ունի, որը արդեն ինքը կոռուպցիոն ռիսկ է պարունակում։ Դպրոցների տնօրենների ընտրության հիմա կարգը։ Այդ ատեստացիա եւ դպրոցի տնօրենների ընտրության կարգ, ասենք ուսուցիչների մրցույթ, թափուր տեղի։ Այս կարգերը եթե նայենք եւ արմատները հանենք, որոնք ստիպում են, որ մարդիկ գնան ինչ որ բյուրոկրատական ապարատը պետք է աշխատի եւ այդ աշխատանքի արդյունքում առաջանում է կոռուպցիոն ռիսկը։ Սա եթե պարզեցնենք, հեշտացնենք, օրինակ ուսուցչին հնարավորինս բեռնաթափենք բյուրոկրատական թղթատարությունից։ Ուսուցիչը փոխանակ ինչ որ իր ծրագիրը անի, երեխայի մեջ ինչ որ բան մտցնի, ամբողջովին ինչ որ թուղթ է լրացնում, թուղթ է դերում, թուղթ է պատասխանում։ Այսինքն այս բեռնաթափումները իրականացնելը նաեւ ինքը հակակոռուպցիոն խնդիր ունի իր մեջ, որովհետև եթե ես չեմ հասցնում, պիտի փորձեմ շրջանցել։ Այսինքն շրջանցելու ժամանակը, որ առաջանում են ռիսկերը։ Եվ ինչքան պարզ թափանցիկ եւ մաչելի լինի համակարգը բոլորին, այնքան այդ ռիսկերը կպակասեն։ Իսկ որ կրթության հանդեպ ժողովուրդը պահանջ կոտե, դա շատ լավ է։ Ասենք օրինակ ես հիշում եմ 2003-ին էր, թե ինձ Անգլիայում պատմեցին, թե որ ամենալավ կրթական համակարգերից մեկն է, չէ՞, անգլիական։ Ժողովրդի մի հարցում էին արել եւ մեծամասնությունը դժգոհել Անգլիայի կրթական համակարգից։ Այսինքն եւ չի կարող գոհ լինել, որովհետեւ կրթական համակարգը ինքը ամեն ընտանիքի խնդրումների ամբողջությունն է իր մեջ։ Եվ բնական է, որ կլի, բայց որ կան հարցեր, դժգոհություններ, որոնք կարող ենք արագ վերացնել, շատ հեշտ, մի քիչ մեծամիտ չլինենք, մի քիչ կարգ ու կանոնը պահենք, չափի զգացումը պահպանվի բոլոր մակարդակներում, եւ ծնողների մոտ, եւ ուսուցիչների մոտ, եւ աշակերտների մոտ, աշակերտից պահանջենք կարգապահություն, չթողենք, որպեսզի դասարանում լինեն ինչ-որ արտոնյաններ, ոչ արտոնյալներ։ Այս տիպի կենցաղային հողի վրա այնքան մեծանում է դժգոհությունը, որ արդեն այստեղ կարելի է շատ արագ քայլերով այդ հարցը կարգավորել։ Մենք հիմա խոսում ենք խնդիրներից, երևի տեղում իրենք ավելի լավ գիտեն, գիտեմ, որ այսօր հանդիպել եք դպրոց կենտրոնների տնօրենների հետ, իրենք ինչ էին ասում։ Շրջաններից շատ կային, Երևան քաղաքից էին, ներկա մեր փորձառու դպրոցների տնօրեններն են, որոնք առաջի դպրոց կենտրոններ ստեղծեցին, որոնք այս նոր համակարգը պիտի յուրացնեին եւ քարոզեին, եւ այս իմ ասած շատ հարցեր իրենք բարձրացրեցին նաեւ այստեղ։ Եվ ուսուցչի հեղինակության բարձրացման հիմնահարց, եւ ավագ դպրոցի ծրագրային բեռնաթափման ծրագրային կոնտենտով, նոր կոնտենտով լցնելու խնդիրներ, եւ դեպի բարձրագույն ուսումնական հաստատություն ճանապարհների մշակում շատ օգտակար են, եւ ես հնարավորինս շատ հանդիպելու եմ աշխատավոր աշխատող ուսուցչի եւ տնօրենի հետ, որոնք կյանքի փորձով, գիտեք, երբ որ մենք կարգը գրում ենք, դա բան չի, դոգմա չի, կարգը գրվում է, որպեսզի մտնի կյանքի քննության, եւ այդ ընթացքում փոփոխվի։ Եթե վրիպում կա, վրիպումն ուղի, եթե կյանքի քննությունը չի բռնում, ուրեմն ինչ որ բան ճիշտ չեն կանոն։ Ի վերջո մենք ինչ ենք, մենք ծառայություն ենք, կրթությունը դա ծառայություն է։ Եվ ծառայությունը կարող է, եթե չի բավարարում հասարակության, ուրեմն ինքը պետք է փոփոխվի։ Փոփոխվի այնքան, որ կարողանա բավարարել։ Եթե այս մոտեցումով նայենք, եւ նայենք նաեւ տեսիլքով, որտեղ շատ ենք այդ բառն օգտագործում, բայց չի կարող լինել աննպատակ կրթություն, կրթություն հանուն կրթություն։ Կրթությունը պետք է ծառայի ինչ որ նպատակի։ Օրինակ եթե մենք դպրոցում երեխային տալիս ենք գիտելիքներ, ինչու ենք տալիս այդ գիտելիքները երեխային։ Որպեսզի ինքը լինի լավ քաղաքացի, նախև առաջ իր երկիրը հզորացնի։ Եվ ինքը լինի աշխարհի քաղաքակրթության հավասար քայլող մարդ իր էությամբ։ Հիմա երբ որ մենք այս առաքելությունը մոռանում ենք, եթե սկսում ենք ինքնանպատակ կրթություն տալ, արդեն աղավաղվում են դպրոցական ծրագրերը, ով ինչ ասես մտցնում է դպրոցական ծրագիր, ով մի քիչ գումար ունի, ինչ որ մի հատ հասարակական կազմակերպության կամ միջազգային կառույցի միջոցով փորձում է իր առարկայի լոբինգ անել, արդյունքում մենք շատ տխուր վիճակ ունենք, օրինակ մեր հանրակրթության մեջ բնագիտական առարկաների հետ, որ մեր երկրի ապագան են, կենսաբանություն, ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա, այս առարկաները շատ խեղճացած են դպրոցական ծրագրերում։ Այստեղ շատ կարևոր հարց է, մենք պիտի այս առարկաների ժամանակակները վերականգնենք, ուժեղացնենք, որովհետև մեր այս երկրի պայմաններում ինչպես մենք կարող ենք մեզ թույլ տալ շռայլություն կորցնել քիմիագիտությունը։ Միշտ չէ, որ մենք կարող ենք զենք գնել, այդ զենքը մի օր պիտի Հայաստանում ունենանք։ Մենք պիտի ունենանք, այսինքն մեր պոտենցիալը, մեր գիտնականը, մեր ռազմահայրենասիրական կրթությունը, մեր տեսակի, մեր հավատից բխող
էակին պիտի դասերակենք։ Եթե ես հարցերը մենք չենք դնում որպես նպատակ, մենք ինչ-որ ամորվ բան ենք ստանում, որը շատ վտանգավոր է երկրի համար։ Պարոն Մկրտչյան, մեր ժամանակը սպառվեց, ինչպես ենթադրում էի, խոսեցինք միայն հանրակրթության մասին և ելի շատ երկար կարելի է շարունակել։ Ես հույս ունեմ, որ դուք պարբերաբար ժամանակ կգտնեք խոսելու կրթության մասին ընդհանրապես և առանձին ուղակների խնդիրների մասին մասնավորապես։ Ես խոստանում եմ միշտ պարբերաբար հիմնախնդիր կարող եք քննարկելով կարգել։ Շնորհակալ եմ այս հարցերին։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի Հայաստանի կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանի հետ։ Լավ մնացեք։